Parizul în șarunacume așhata încă barev zes. Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ նոյեմբերի 25-ի լույս 26-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափ հերազգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Այսօր առավոտյան ժամը 8:30-ից իրադրությունը առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Ադրբեջանը չի ցանկանում հանդիպել Բրյուսելում եւ դրա արդարացումը Էմանուել Մակրոնի ներկայությունն է, այս մասին Twitter-ի իր միկրոբլոգում գրել է Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Ընդ որում անցած գիշեր Ադրբեջանը տարբեր տրամաչափի հերազգային զինատեսակներից կրակ է բացել հայկական դիրքերի ուղությամբ, որպես Հայաստանին առաջարկված ճակերտավոր խաղաղության իրական նշան, գրել է հատուկ հանձնարարություններով դեսպանը։ Ֆրանսիան աջակցում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև բանակցություններին։ Այսպես է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի 3 հնչեցրած այն հայտարարությունը, թե Նիկոլ Փաշինյանի հետ դեկտեմբերի 7-ին Բրյուսելում նախատեսված հանդիպումը չի կայանա, քանի որ նրա խոսքով Փաշինյանը համաձայն է հանդիպել միայն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցության դեպքում։ Ալիևը շեշտել է, Մակրոնը հայամետ եւ հակա-ադրբեջանական քաղաքականություն է վարում։ Ուստի այս ամենը հաշվի առնելով պարզ է, որ Փարիզը չի կարող մասնակցել խաղաղության գործընթացին։ Փարիզը, ինչպես եւ առաջ, հավատարիմ է Բրյուսելում, Պրահայում եւ Վաշինգտոնում կայացած հանդիպումներից հետո ընթացող քննարկումների շարունակականությանը, հավելել են Ֆրանսիայի արտաքին քաղաքական գերատեսչությունից։ Նոյեմբերի 28-ից 29-ը անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը կմեկնի Ֆրանսիա եւ Գերմանիա։ Այս շրջանակներում քարտուղարը ունենալու է աշխատանքային հանդիպումներ Փարիզում եւ Բեռլինում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Կրեմլի մամուլի ծառայությունից տեղեկացրել են, որ կողմերը քննարկել են Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների երկկողմ պայմանավորվածությունների ամբողջական իրականացման ուղված հետագա քայլերը, մասնավորապես տարածաշրջանում տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակման վերաբերյալ մի շարք գործնական հարցեր։ Կենթանի հնչողությամբ ժողովրդական եւ ազգային երգեր, նոր կատարողներով, նոր տաղանդներով, նոր բացահայտումներով, երաժշտական նոր ձևավորումով։ Մեկնարկում է Շանթ հեռուստաընկերության ազգային երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանը։ Ազգային երգիչը եթեր կերարցակվի վաղվանից նոյեմբերի 27-ից ամեն կիրակի ժամը 20-ին։ Ինչով է այն առանձնահատուկ եւ տարբերվող Շանթի բոլոր նախորդ նախագծերից։ Ինչ նոր գաղափարներով եւ ասելիքով է գալիս նոր ազգային երգիչը։ Այս ամենի մասին ռեպորտաժում։ Ազգային երգիչ նախագծի առաջին եթերաշրջանի հաղթող ճանաչվեց։ Հիշեցիք, 2019-ին Տարեմուտի երեկոն Շանթում ամփոփվում էր ազգային երգիչ նախագծի առաջին եթերաշրջանը։ Ծրագիրը ամենավարկանիշայիններից մեկը դարձավ հայկական հեռուստաընկերությունների համանորյա հաղորդումների շարքում, իսկ նախագծի հաղթողի անունն ազդարարելու պահը գրանցեց ամենաբարձր դիտելիությունը։ Հարություն Մկրտչյանը։ Երեք տարի անց մեկնարկում է ազգային երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանը։ Ինչպիսին կլինի այն, ինչ նոր անակնկալներով ու նոր գաղափարներով, այդ մասին դեռ կխոսենք։ Մինչ այդ հիշենք, թե երբ եւ ինչից սկսվեց այս ամենը։ Սկսվեց 2000-ականների սկզբին, երբ Շանթը արդեն մարզային հեռուստաընկերությունից վերածվել էր հարապետական եթեր ունեցող եւ հարագաճող վարկանիշով հեռուստաընկերության, հետո արդեն արբանյակային հեռարձակումով հեռուստաընկերության։ Յուրաքանչյուր այս նվաճումը մի գաղափարի իրագործման արդյունք էր։ Այդ գաղափարները հաճախ տվում էին անիրատեսական եւ շատ հավակնոտ, մինչ այն պահը, երբ դառնում էին կայացած իրողություն։ Այդպես Շանթի գաղափարները վերածվեցին այլուն նախագծերի՝ Հայ Սուպերստար, X-Factor, Պարիր թե կարող ես, Դուդուկի նոր ընտրյալներ, ժողովրդական երգիչ, Մեծ փոքրիկներ, ազգային երգիչ։ Առաջին Հայ Սուպերստարը, երբ որ եթեր հեռարձակվեց, բոլորի համար շոկային էր, որ կարող են ուղակի փողոցից երեխաները գալ, մի քանի ամսվա մեջ դառնալ հայտնի, եւ այդ ճակերտների մեջ, ասած, կոռուպցիոն շոու բիզնեսի մեջ չմտնելով, ունենալ լսարան, ունենալ հնարավորություն երգելու, առաջ գնալու։ Այս դեպքում նախագիծը քեզ տալիս է այն, ինչ որ, գիտեք, միգուցե անգամ գումարով չկարողանաս ստեղծել, այսինքն տալիս է այն հիմքը, ճիշտ
որի վրա դու իհարկե մենակ տաղանդը շատ-շատ քիչ է, պիտի աշխատես, պիտի ձգտես։ Յուրաքանչյուր նախագիծը սկսելուց միշտ կային որոշակի ռիսկեր, և երբ միտք եկավ ժողովրդական երգիչ նախագիծը անելու, դա ևս շատ հեղափոխական գաղափար էր, որովհետև ժողովրդական երգիչ նախագիծը արվեց այն ժամանակ, երբ հեռուստատեսությամբ տարբեր ալիքներով առհասարակ ժողովրդական երգ գրեթե չէր հնչում։ Սա էր պատճառը, որ նույնիսկ գաղափարի հեղինակները այս նախագծին սկզբում որոշ թերավատությամբ էին մոտենում։ Պետք էր նախ չվնասել ժողովրդական երգը, պետք էր հիշեցնել, թե ինչ հսկայական հարստություն և բազմազանություն, լեզվական, բարբարային ու մեղեդային նրբերանգներ ունի ժողովրդական երգը։ Միևնույն ժամանակ այն պետք էր վերաիմաստավորել, ներկայացնել մի քիչ էլ նորովի, մի քիչ էլ ժամանակակից ոճով։ Խոսուլուր մենակ երկաս ինչ ասել, հանքարավոր ընկել։ Քաղցրություն կա, անուշություն կա, համեմունքներ կան, էներգիա կա։ Ժողովուրդ ասում, բրավո։ Ժողովրդական երգչին ժողովուրդ է իր գնահատականը տվեց, իր բոլոր եթերաշրջաններում ժողովրդական երգիչը ուներ ամենաբարձր վարքանիշներից մեկը ամբողջ հայաստանյան հեռուստաեթերում։ Իսկ 2007 թվականին ճանաչվեց լավագույն հեռուստանախագիծ, դրա հիմնական նպատակը շոու և ժամանցային եթեր ապահովելը չէր, գաղափարը շատ ավելի խորն էր և ընկալվեց նույնքան խորությամբ։ Ինձ մոտենում էին բոլորովին անծանոթ մարդիկ, ասում էին, որ ծրագիրը շատ ուժեղ է, որ իրանք հրճված են, որ իրանք հաճույք են ստանում, որ վերջապես իրանք մեծ հպարտություն են զգում, որ հայկական երգը հավուր պատշաճի գնահատվում է։ Այս հաջողված նախաձեռնություններից հետո ծնվեց ազգային երգիչ նախագծի գաղափարը։ Այս նախագծի ունկնդիրը ավելի բազմաշերտ է, երաժշտությունը բազմաժան էր, այստեղ ժողովրդականը կարող է հնչել կիթառով, ազգայինը միախառնվել ջազի հետ։ Ազգային երգիչ երկուսը տարբերվելու է նախորդից։ Խոսքը նոր չափանիշների, բովանդակության, ոչերի, մոտեցումների մասին չէ, այլ ներկայիս տրամադրությունների, ընդհանուր մթնոլորտի հոգեբանական բարդությունների, որոնք հետևանք են վերջին տարիներին պատուհասած չարիքների, COVID, պատերազմ, շարունակվող անվտանգային խնդիրներ։ Գուցե այս պարագայում է, որ ավելի է ընդգծվում և իմաստավորվում ազգային երգչի գաղափարը։ Մութը ցրելու համար մեզ լույս է պետք։ Այդ արևը եթե մեր ներսից չգա, մենք այդ դրսում չենք տեսնելու, հայելանման է մեր կյանքը։ Եթե, տեսեք, ամենա սարսափելի ուժը դա վախն է, իսկ երգը, այսպես տիեզերական բուժիչ հատկանիշ ունի, և այսօր հատկապես մեզ պետք է ժողովրդական և աշուղական ազգային երգը։ Ազգային երգիչ։ Ազգային երգիչը վերադառնում է, որպեսզի ապացուցի, որ հայի գենն անկոտրում է, և որ հայի երգը պետք է միշտ հնչի։ Հայի երգը պայքարը։ Ազգային երգիչը վերադառնում է, որ ևս մեկ անգամ փաստի ամենա օրհասական պահերին երգը շատ կարևոր ուժ է։ Հայի երգը հոգի է։ Զանքը ձերով կանե կանչեզիս մուտի կերտամ չճանչ նազիս վայլե գուլ նոյեմբերի 27-ից ամեն կիրակի ժամը 20-ին շնթի եթերում։
Այն ժամին այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։